Շնորհակալություն Տիկին Բաղդասարյան, հարգելի քաղաքացիներ, իհարկե մենք հասկանում ենք, որ այս պահին առաջնահերթ է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների կեցության, բուժօգնության, սննդով ապահովման ծրագրերը, սակայն կրթության իրավունքը նույնպես առաջնային է եւ մենք պետք է առանց ժամանակ կորցնելու նաեւ իրականացնենք քայլեր ապահովելու երեխաների շարունակական կրթությունը։ Ասեմ, որ այս պահի դրությամբ արդեն ունենք դպրոցներ դիմող շուրջ 100 քաղաքացիներ տարբեր մարզերում եւ սա վկայում է այն մասին, որ այն պահին, երբ որ քաղաքացիները արդեն ունեն իրենց առաջնային կարիքների մասով որոշակի հստակություն, առաջին հերթին դիմում են դպրոց եւ դա շատ լավ է, ես ուղղորդում եմ, որպեսզի մեր բոլոր երեխաների կրթության իրավունքը բոլորս դիտենք առաջնային եւ այն պահին, երբ որ արդեն իսկ կեցության, սննդի եւ կացարանի խնդիրները կարգավորված են, առանց հապաղելու նաեւ մտածենք կրթության մասին։ Ասեմ, որ մեր դպրոցները պատրաստված են դրան, մենք ուղարկել ենք շրջաբերական գրություն, որտեղ հստակ հրահանգներ ենք տվել, թե ինչպես պետք է կազմակերպվի գործընթացը, մասնավորապես ուզում եմ տեղեկացնել, որ որևէ փաստաթղթային խոչընդոտ չի լինի եւ այն ժամանակահատվածում, երբ որ երեխաները կլինեն դպրոցում, ապա առանց որևէ լրացուցիչ փաստաթղթեր պահանջելու նրանց ընդունումը դպրոց տեղի կունենա։ Միևնույն ժամանակ կարգավորումներ ենք նախատեսել նաեւ բոլոր այն դեպքերի համար, երբ որ երեխաները կունենան հավելյալ աջակցության կարիք, որովհետեւ բոլորս հասկանում ենք, որ նրանք անցել են բարդ հոգեբանական դրության փորձությունների միջով եւ կրթության գործընթացը արդյունավետ լինելու համար նաեւ պետք է դառնա այն դրական ու ապահով միջավայրը, որը կստեղծի նաեւ սովորելու հնարավորություն։ Եվ այդ աշխատանքը անելու ենք ոլորտում գործող մասնագիտացված կառույցների հետ։ Գիտեք, որ մենք ունենք տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոններ, բոլոր մասնագետները պատրաստ են։ Եկող շաբաթվանից մենք կմեկնարկենք նաեւ վերապատրաստման ծրագրեր ուսուցիչների համար, աջակցելու նրանց այս իրավիճակում նաեւ կարողանալ համապատասխան միջավայր ձևավորել երեխաների համար։ Իհարկե կարծում եմ, որ մեր բոլոր դպրոցները, բոլոր ուսուցիչները եւ սովորողները այդ ջերմությամբ, հոգատարությամբ կընդունեն ցանկացած երեխայի, յուրաքանչյուր երեխայի, ով այսօր այս դժվարին իրավիճակում հայտնվում է մեր դպրոցներում։ Ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ իրականում երեխաների թիվը մեծ է եւ մենք արդեն այս պահին հաշվառված քաղաքացիների համադրությամբ կարող ենք ասել, որ ամեն երրորդը երեխա է Հայաստան մուտք գործող Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մարդկանցից ամեն երրորդը անչափահաս է եւ բնականաբար սա նշանակում է, որ մենք դպրոցներում շատ անելիք կունենանք այս ուրեմն ուղղությամբ աշխատանքներով։ Ասեմ նաեւ, որ համագործակցում ենք ոլորտում գործող քաղաքացիական նաեւ հասարակության ակտիվ կազմակերպությունների հետ եւ նաեւ հավելյալ ծրագրեր են ունենալու, որոնք կվերաբերեն թե հավելյալ կրթական աջակցությանը, որովհետեւ երեխաները որոշակի process դուրս են մնացել կրթական գործընթացից եւ կարող են ունենալ նաեւ հավելյալ կրթական դասընթացների կարիք, որը կկազմակերպվի հատկապես ավարտական դասարանների երեխաների համար, որպեսզի նրանք հասցնեն պատշաճ պատրաստվել իրենց այս տարվա կարևոր անելիքներին, ինչպես նաեւ պլանավորում ենք նաև առանձին ծրագիր ունենալ Լեռնային Ղարաբաղից ուրեմն մեզ մոտ գտնվող ուսուցիչների համար։ Ասեմ, որ 2023 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղում գործել է 108 հանրակրթական ուսումնական հաստատություն շուրջ 21000 սովորողներով եւ ուսուցիչների թիվը եղել է 1500-ին մոտ։ Ես կարծում եմ, որ մեր համակարգը, հատկապես որ մենք անընդհատ խոսում ենք ուսուցիչների պակասի մասին, իհարկե պատրաստ կլինի եւ ուրախ կլինի մեր ուսուցիչներին նաեւ այս բոլոր անհրաժեշտ ուղղություններով ներգրավելու։ Մենք առանձին ծրագիր ենք պատրաստում այս ուղղությամբ, որպեսզի կարողանանք նաև ավելի հարթ իրականացնել այս գործընթացը։ Եվ նաև կուզեմ տեղեկացնել, որ բոլոր այն հարցերում, որոնք կպահանջեն հավելյալ ծրագրեր եւ նախաձեռնություններ, կարիքների գնահատման փուլում կլինենք շատ ուշադիր եւ բոլոր անհրաժեշտ նոր ծրագրերն ու նախաձեռնությունները ըստ ի հայտ բերված կարիքների կմշակվեն։ Տիկին Անդրեասյան, նշեցիք աշակերտների եւ դպրոցների գործընթացի հետ կապված մոտեցումները, կուզենայինք հստակեցնել, թե ինչ մոտեցումներ ունեք կապված ուսանողների հետ իրենց բուհական կրթությունը շարունակելու հարցում։
Այո, մենք ունենք նաև ուսանողներ, թե բուհական մակարդակում, թե նաև քոլեջներում եւ ուսումնարաններում, ասեմ, որ բավականին 8 ուրեմն քոլեջներ եւ ուսումնարաններ են գործել Լեռնային Ղարաբաղում եւ ուրեմն 4 բուհեր եւ մենք ակնկալում ենք նաեւ որ ուսանողների այստեղ կրթությունը շարունակելու խնդիր կլինի, արդեն իսկ այդ կարգավորումները մշակվել են, որոնք կապված են օրինակ կրեդիտների, տարբերությունների, դրանց փոխանցման եւ նրանց տեղափոխման գործընթացը ապահովելու լոգիստիկ հարցերի հետ կապված, լրացուցիչ այժմ քննարկում ենք նաեւ ուսման վարձի հետ կապված խնդիրները, որովհետեւ այստեղ կարծում եմ նույնպես կարիքների գնահատման եւ լրացուցիչ նաեւ առաջարկների կարիք է լինելու, որը իհարկե պետք է առաջին հերթին տվյալների վրա հիմնվի։ Այս բոլոր հարցերին կկարողանանք շատ ավելի մանրամասն անդրադառնալ, երբ որ մարդիկ բոլորը տեղակայված կլինեն, պարզ կլինի նրանց տեղաբաշխումը եւ արդեն յուրաքանչյուրի մասով իր ի հայտ բերված կարիքներով նաեւ հասցեական ծրագրեր կլինեն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, կառավարության մոտեցումը այս պահին այնպիսին է, որ երկարաժամկետ կտրվածքով դիտարկում ենք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հիմնականում բնակության վայրերը հաստատվելու են Սյունիքի մարզում, Վայոց ձորում, ինչպես նաև Գեղարքունիքում։ Արդյոք այստեղ ենթակառուցվածքները, դպրոցները, կրթական հաստատությունները բավարար են եւ ունեն բավարար մակարդակ։ Գիտեք, ես ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ կառավարության մեծածավալ ծրագիրներից 300 դպրոցների եւ 500 մանկապարտեզների ծրագիրը իր ինտենսիվ փուլում է եւ ուզում եմ հիշեցնել, որ այդ ծրագրի միջնշող մաս նաեւ իրականացվում է ձեր մատնանշած մարզերում։ Միայն Սյունիքում մենք խոսում ենք 40 կրթահամալիրների մասին, որոնք ամբողջությամբ նոր միջավայր եւ նոր ենթակառուցվածք են եւ ես կարծում եմ, որ այն հզորությունը եւ այն միջավայրը, որ մենք ձևավորում ենք պատրաստ պիտի լինի նաև բոլոր երեխաներին ընդգրկելու, որովհետև նաև մենք այդ բոլոր հզորությունները պլանավորելիս հաշվարկում ենք որոշակի աճի տեմպ, որտեղ բնականաբար զարգացմանը միտված ծրագիր է եւ մեր նպատակն ու հեռահար մոտեցումը այն էր, որ այդպիսի միջավայրերի ձևավորումը պետք է բերի նաև այդ բնակավայրերի եւ համայնքների զարգացման ու կարծում եմ, որ սա նույնիսկ հավելյալ հնարավորություններ է ստեղծելու այն իմաստով, որ գիտեք Սյունիքում օրինակ զուգահեռաբար խոսում ենք 2 սմարթ կենտրոնների կառուցման մասին եւ նախագիծը արդեն իսկ մտնում է իրականացման փուլ, մենք խոսում ենք նաեւ Թումո կենտրոնի կառուցման մասին եւ ես կարծում եմ, որ մեր տարածքային համաչափ զարգացման եւ կրթական որակյալ ծառայությունների տարածման այս քաղաքականությունը շատ համադրելի է այն առաջարկների հետ, որ այսօր արվում է կառավարության կողմից։ Տիկին Անդրեասյան, եւս մեկ այսպիսի հարց. նախորդող 10 ամիսների ընթացքում արդյոք նախարարության կողմից կապ պահպանվել է գործընկերների հետ, որպեսզի գնահատվեր այն գործընթացը, որը ուսումնական process-ում իրականացվել է։ Նկատի ունեմ, որ հաշվի առնելով, որ արգելափակման մեջ են եղել, որոշ դեպքերում մենք տեղեկատվություն ենք ստանում, որ ուսումնական գործընթացը երբեմն խաթարվել է։ Արդյոք այստեղ բաց ունենք եւ հավելյալ աշխատանքի անհրաժեշտություն դուք տեսնում եք։ Մենք լուրջ խնդիրներ ենք կուտակել, այո, այս 10 ամիսների ընթացքում, երբ որ Լեռնային Ղարաբաղում շրջափակում էր Լաչինի միջանցքի ուրեմն փակման հետևանքով եւ հատկապես ձմռան ամիսներին կրթական հաստատությունները հիմնականում չէին գործում ջեռուցման բացակայությամբ, մեծ խնդիրներ էին առաջանում նախադպրոցական հաստատությունների գործունեության համար, որտեղ սննդի մատակարարման բացակայության պատճառով դրանք հիմնականում կամ կեսօրյա էին գործում կամ չէին գործում, ասեմ, որ մշտական կապի մեջ ենք եղել այս ընթացքում եւ շարունակում ենք լինել Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ բոլոր հարցերով։ Մենք ունեինք ուսանողներ, որոնք մնացել էին Լաչինի միջանցքի փակումից ուրեմն հետո Լեռնային Ղարաբաղում եւ այս ընթացքում նրանց դասավանդման գործընթացը հեռավար էր կազմակերպվում։ Մենք նաեւ համատեղ լուծումներ գտանք եւ կազմակերպեցինք ընդունելության քննությունները այս ամառվա ընթացքում եւ մնացած բոլոր հարցերն էլ օպերատել են ու այդ կապը անընդհատ կա ու եղել է։ Այժմ էլ բնականաբար փորձում ենք տվյալների ուրեմն փոխանակման իմաստով, որպեսզի փորձենք շատ ավելի հստակ պատկերացնել օրինակ այստեղ գտնվող ուսուցիչների, երեխաների հետ կապված տվյալները, այդ աշխատանքները շարունակում ենք, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ դա որոշակի ժամանակ կպահանջի հաշվի առնելով այսօրվա բարդությունները։
Շնորհակալություն։ Իհարկե հումանիտար խնդիրները հրատապ են եւ օր առաջ լուծում են պահանջում, բայց մեզ համար խիստ կարեւոր է բռնի տեղահանված անձանց ընդհանուր բոլոր հիմնարար իրավունքների պաշտպանությունը։ Եվ եթե մենք Տիկին Անդրեասյան խոսում ենք այս դեպքում կրթության իրավունքի մասին, ինչ ասելիք կա սպորտի եւ մշակույթի ոլորտում։ Ասեմ, որ մենք գույքագրել ենք նաև այն հնարավոր հարցերը, որ կունենանք այս ուղղությամբ եւ փորձել ենք տեսնել, թե որ ստեղծագործական կոլեկտիվները, մարզադպրոցները, ասեմ, որ 11 մարզադպրոցներ Լեռնային Ղարաբաղի շուրջ 3000 սաներ են եղել, մենք բնականաբար կփորձենք այդ գործընթացը ապահովել նաև այստեղ եւ կարծում